Ռուբեն Ռուբինյանի գրառումից տեղեկացանք, որ հանդիպում եք ունեցել Ռուսաստանի Դաշնության դեսպանի հետ Ռոբերտ Քոչարյանի եւ Մարտի 1-ի գործի համատեքստում, այս առումով հետաքրքիր էր թե ինչ մտահոգություններ ունի այս համատեքստում հայկական կողմը եւ ինչ հետաքրքրություններ ունի Ռուսաստանը Մարտի 1-ի գործի հետ կապված։ Շնորհակալություն ձեր հարցի համար։ Առաջի հերթին ուղղակի ասեմ, որ Հայաստանը եւ Ռուսաստանը եղել են մնում են դաշնակիցներ եւ ունեն բավական լայն եւ բավական հարուստ ուրակարգ եւ մենք բավական բավարարված ենք այն երկխոսությամբ, որը մենք ունենք Ռուսաստանի դաշնության հետ բազմաթիվ ոլորտներում մեր դաշնակցային հարաբերությունները խորացնելու առումով։ Մենք կարող ենք ունենալ հարցեր, որոնք մեր երկկողմ օրակարգի մեջ տարբեր ընկալումներ ունենալ եւ տարբեր գնահատական ստանալ, որը բնական բան է, եւ քննարկել այդ հարցերը երկու դաշնակիցների միջեւ որևէ խնդիր չի առաջացնում, եւ մենք այդ առումով որևէ խնդիր չունենք բարձրացնելու հարցեր, որոնք վերաբերվում են տարբեր չոր երանգների մեր երկու հարաբերություններում, եւ նման այդ դրամատությամբ մենք աշխատում ենք մեր գործընկերների, մեր դաշնակցային գործընկերոջը, այդքանը կարող եմ ասել ձեզ։